Սա արտակարգ եթեր է, իմ ամենօրվա եթերների հետ ոչ մի կապ չունեցող, բայց ես չեմ կարող սրա մասին չխոսել։ Սկսենք սկզբից։ Մի հատ լսենք։ Արա Նիկոլ, երևի դու հասկացար ով ա, Շենգավիցի Արտակն ա։ Ու հիմա ես քեզ տես սպասում եմ, այդ թռածների պուտոկին հավաքի, այդ թռածների պուտոկին հավաքի, արի Շենգավիթ։ Այս Շենգավիթի մետրոյի հետևի այգին ա, էս էլ շենքերն ա։ Եթե նայենք որպես քարոզարշավ, չնայած դու вообще իրավունք չունեիր քարոզարշավ անել, դու գործող կառավարություն ես, այ թռած դու ինչ իրավունք ունես։ Եթե այդքան լավ ես աշխատել, լավ ես գործել, վախդ ինչու մարա, որ դու հենց քարոզարշավ ես անում։ Քո համար տեղդ նստի արա, եթե մարդիկ կընտրեն քեզի, կընտրեն։ Եթե չեն ընտրի, սիկտիրդ կքաշես, կետաս։ Հարցեր կա։ Ուրեմն սկսենք սկզբից։ Արան, Նիկոլա Արա է։ Կասկածող կա, որ ինքը Արա է։ Եթե մեկը քաղաքացուն Արա է ասում, հա, եթե մեկը քաղաքացուն վիրավորում Արա չի, ինքն էլ Արա։ Եթե արցախցուն թռած է ասում, ինքը թռած չի, մեկը հանկարծ եթե բերանը կբացի, կասի, օ, վարչապետին Արա ասեց, վարչապետին թռած ասեց, այդ բերանները բացողները ժամանակի վարչապետների բերանը փակած են, այսինքն վարչապետների չէ, իրանց վարչապետի բերանը փակած լինեին։ Անենց որ հիմա բերաններդ փակում եք, վեր եք ընկնում տեղներդ։ Արսենը ճիշտ է ասում։ Լրիվ տեղը տեղին ինչ ասում է Արսենը, Շենգավիթի տղա է։ Ամեն ինչի տակը աչոտ կա։ Չեք կարող ասեք, օրա վիրավորեց։ Ինքը կարա քֆուր էլ տա, իրեն հասնում է քֆուրը, որտեղ վարչապետն ինքն է քֆուր տալի։ Եղավ, հիմա սրաննակությունը լսենք։ Բայց ես քեզ տեղ սպասում եմ, այս ստուկաչ։ Շենգավիթում արի Ստուկաչ էլ ասեց, ատես չի։ Ատենց չի, հարց եմ տալիս։ Սխալ բան է ասել, ով է Նիկոլ Փաշինյանը իր կենսագրությունով։ Ստուկաչ, ինչ ասում Արսենը, Շենգավիթի տղա է, ամեն ինչի տակը աչոտ կա։ Գնանք առաջ։ Որ քեզ ինձ հաճելի ձևերով են քեզ հեսա դիմավորելու Շենգավիթում, արա, այ թռած։ Հանգած Ճիշտ է ասում, թռած չի։ Այդ ոնց է ինքը կարա մի ամբողջ ժողովրդի ասի թռած, որոնց մենակ էր թողել 9 միլիոնանոց երկրի դեմ, հետո էլ դրանից հետո ասի թռած, իրան չեն կարող ասել թռած։ Որևէ մեկը, որ բերանը բացում է, պետք է իմանա մի բան։ Եթե դա մնում է անպատիժ, ուրեմն դա կարելի է։ Այսինքն նույն ձևի կարելի է կանգնացնել Ալենին փողոցում ու թքել դեմքին։ Կարելի է։ Դատախազն է ասել կարելի է։ Գնանք առաջ։